Մևլութ Չավուշօղլուն թուրքական լրատվամիջոցներից մեկին տված հարցազրույցում անդրադարձել է Հայաստանի հետ հարաբերություններին, պատասխանել երկու երկրում դիվանագիտական ներկայացուցչություններ բացելու հավանականության մասին հարցին։ Մոտ ապագայում դա կարող է չլինել, նախ պետք է մյուս քայլերը կատարենք, նշել է Մևլութ Չավուշօղլուն։ Նա հավելել է, որ թուրքական կողմի համար կարևոր է նաև Ադրբեջանի և Հայաստանի միջև շարունակվող գործընթացը և Անկարան աջակցում է կայուն խաղաղության պայմանագրի ստորագրմանը։ Թուրք դիվանագետը կարևորել է տարածաշրջանում լոգիստիկ, տրանսպորտային նախագծերի իրականացումը, ընդգծելով, որ այժմ արևելք արևմուտք միջին միջանցքը կենսական նշանակություն է ձեռք բերել։ Հայաստանի հետ մեր օթային տարածքն ենք բացել, որով Հայաստանի ավիաընկերությունները երրորդ երկրներ են կարողանում թռչել, մանրամասնել է Չավուշօղլուն։ Նա նաև ընդգծել է, Հայաստանի և Թուրքիայի միջև ցամաքային սահմանի բացման համար անհրաժեշտ է կարգի բերել ենթակառուցվածքները։ Այս ուղղությամբ տեխնիկական աշխատանքներ են կատարվում, տեղում իրականացվում են համատեղ ուսումնասիրություններ, ասել է նա։ Էր-Ռիադում Սաուդյան Արաբիայի և Թուրքիայի արտաքին գործերի նախարարությունների ներկայացուցիչների միջև տեղի ունեցել քաղաքական խորհրդակցությունների առաջին փուլը, հայտնում են տեղական լրատվամիջոցները։ Կողմերը քննարկել են տարբեր ոլորտներում գործակցության ընդլայնման ուղիները, ինչպես նաև միջազգային զարգացումները և տարածաշրջանում ստեղծված իրավիճակը։ Նշվում է, որ Անկարան քաղաքական խորհրդակցություններ կանցկացնի նաև Յեմենի և Քուվեյթի հետ։ Բաքուն հետաքրքրված է բոլոր երկրների, այդ թվում Թեհրանի հետ բարիդրացիական հարաբերություններով և դրական է գնահատում Ադրբեջանի ու Իրանի արտաքին գործերի նախարարների վերջին հեռախոսազրույցները, հայտարարել է Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակը։ Այխան Հաջիզադեն նշել է, որ Հոսեյն Ամիր Աբդուլահյանը և Ջեյհուն Բայրամովը մանրամասն քննարկել են երկկողմ հարաբերությունները և դրանցում առկա խնդիրները։ Տարածքային ամբողջականության և ինքնիշխանության հանդեպ փոխադարձ արգանքը Ադրբեջանի արտաքին քաղաքականության առաջնահերթությունն է։ Բաքուն շարունակում է ջանքեր գործադրել իր ազգային շահերը ու անվտանգությունն ապահովելու ուղղությամբ, ասել է Հաջիզադեն։ Վրաստանի վարչապետն առաջին անգամ մեկնաբանել է օրեր առաջ վրացի 4 դատավորների դեմ Վաշինգտոնի սահմանած պատժամիջոցները, ամերիկյան կողմը նրանց մեղադրում է կոռուպցիայի համար։ Իրաք Լիղարիբաշվիլին հայտարարել է, լիովին աջակցում է դատավորներին, նա զգուշացրել է, որ երկրի դատական համակարգի աշխատանքին ցանկացած միջամտություն անընդունելի է։ Միացյալ Նահանգների պետքարտուղարության որոշումը հիմնավորող որևէ ապացույց չենք տեսել, նշել է Ղարիբաշվիլին։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին էլ մտավախություն է հայտնել, որ 4 բարձրաստիճան դատավորների նկատմամբ Միացյալ Նահանգների պատժամիջոցները կարող են խանգարել երկրին Եվրամիության անդամի թեկնածուի կարգավիճակ ստանալ և կազդեն Վրաստան ԱՄՆ հարաբերությունների վրա։ Հունաստանն ու Հնդկաստանը ապրիլի 18-ից 28-ը միջերկրական ծովի երկնքում լայնածավալ ռազմաօդային զորավարժություններ կանցկացնեն։ Վարժանքներին Հնդկաստանի կողմից կմասնակցեն Սու-35 ինքնաթիռներ, իսկ Հունաստանի կողմից F-16 և Ռաֆալ կործանիչներ։ Ինքնաթիռները պայմանական աջակցություն կցուցաբերեն ցամաքային և ծովային ուժերին, վերջիններս նույնպես կներգրավվեն զորավարժություններին։ Իսրայելական զինուժը հարվածներ է հասցրել Սիրիայում իրանական և սիրիական օբյեկտներին՝ ի պատասխան արաբական հանրապետության տարածքից վերջին գնդակոծությունների, հայտարարել է Իսրայելի վարչապետը։ Սիրիայի նախագահը լավ գիտի, որ սա միայն սկիզբն է, եթե շարունակեն հրթիռակոծել Իսրայելը, Բաշար ալ-Ասադի ռեժիմը շատ լուրջ գին կվճարի դրա համար, ասել է Բենյամին Նեթանյահուն։ Նա նաև տեղեկացրել է, որ Յոավ Գալանտը, որն ավելի վաղ հեռացվել էր Իսրայելի պաշտպանության նախարարի պաշտոնից, կշարունակի պաշտոնավարել։ Մենք լուրջ տարաձայնություններ ունեինք, բայց ես որոշեցի դա մի կողմ դնել, ասել է վարչապետը։ Իսրայելում դատաիրավական փոփոխությունների դեմ հունվարից շարունակվող բողոքի ցույցերը սրվեցին, երբ Բենյամին Նեթանյահուն հայտարարեց, որ պաշտոնից ազատում է Յոավ Գալանտին, որն ավելի վաղ դատաիրավական փոփոխությունների նախագիծն անվանել էր սպառնալիք երկրի անվտանգությանը։ Նեթանյահուն այնուհետև ստիպված էր հայտարարել փոփոխությունների հաստատումը առնվազն մինչև ամառ կասեցնելու մասին։ Չնայած դրան, Իսրայելում ակցիաները և գործադուլները չեն դադարում, Թել Ավիվում տասնյակ քաղաքացիներ դուրս են եկել փողոցներ, հակակառավարական կոչեր հնչեցրել, պահանջել չեղարկել դատաիրավական փոփոխությունները, որոնցով քաղաքացիները կարծիքով Նեթանյահուն փորձում է յուրացնել իշխանությունը։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը հաստատել է երկրում կորոնավիրուսի պատճառով սահմանված արտակարգ դրությունը չեղարկելու մասին օրենքը, հայտնում է Սպիտակ տան մամուլի ծառայությունը։ Առողջապահության ոլորտում արտակարգ դրություն էր մցվել 2020 թվականի մարտին նախագահ Դոնալդ Թրամփի կողմից։ Այն թույլ էր տալիս վարչակազմին կորոնավիրուսի տարածման դեմ պայքարում լրացուցիչ ռեսուրսներ օգտագործել, այդ թվում առանց կոնգրեսի համաձայնության։ Կամչատկայում ժայթքել է շիվելու չրաբուխը, արտանետվել է 15 կիլոմետր բարձրությամբ մոխիր, ավիացիայի համար վտանգի ամենաբարձր կարմիր աստիճան է սահմանվել։ Տեղական բոլոր չվերթները հետաձգվել են, միջազգային չվերթները շարունակվում են։ Վտանգը, որ շիկացած հոսքերը կարող են փակել Պետրոպավլովսկ, Կամչատսկի, Ուստ-Կամչատսկ ավտոմայրուղին։ Մոտակա գյուղերի և ավանների բնակիչներին իշխանությունները հորդորում են մնալ տանը։ Դիանա Գասպարյան, Լուրեր։